Ողջույն, EU Explain podcast-ի շրջանակում այսօր երիտասարդ եվրոպական դեսպաններով քննարկելու ենք շատ կարևոր միջոցառումների շարք, որը վերջերս տեղի ունեցավ Երևանում։ Ես Արսենն եմ ու այսօր Միլենայի ու Ծովինայի հետ կքննարկենք այս ամբողջ միջոցառումների շարքը ու կհասկանանք, թե ինչ ազդեցություն դա ունեցավ կամ չունեցավ կամ կունենա Հայաստանի ու Հայաստան-ԵՄ հարաբերությունների վրա։ Երևի թե սկսենք նրանից, որ մայիսի 4-ին եւ 5-ին, երբ որ ոչ աշխատանքային օրեր էին, հա, ինչն էր դրա պատճառը, երբ որ բոլորի համար գրեթե ոչ աշխատանքային, մեզ համար աշխատանքային այդ օրերին, բոլորը ուրախ էին, տանն էին, բայց ինչ էր կատարվում իրականում, հա, ինչու են այս օրերը ոչ աշխատանքային, ինչ էր ծանրաբեռնված, քաղաքը որն էր այդ երուզերի գլխավոր պատճառը։ Հակառակում կարևոր է նշել, որ այդ օրերին տեղի ունեցավ մի քանի կարևոր իրադարձություն, մեկը Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովներ 8-րդ անգամ որ հավաքվել էին ու որ առաջին անգամ հյուրընկալում էինք Հայաստանում ու նաև առաջին անգամ տեղի ունեցավ ԵՄ Հայաստան գագաթնաժողովը, որը շրջանակում էր շատ ԵՄ անդամ երկրների ղեկավարներ ժամանել էին Հայաստան ու այդ թվում նաև Ֆրանսիայի ղեկավար Էմանուել Մակրոնը ուներ պետական այց առանձին ֆորմատով եւ շարունակվող միջոցառումների շարքով։ Այսինքն իրականում շատ միջոցառումներ են տեղի ունենում Հայաստանում, Երևանում մասնավորապես, բայց նաև Գյումրին անմասն չէր մնացել այս տոնակատարությունների, քանի որ Ֆրանսիայի նախագահի պաշտոնական այցի շրջանակներում նաև Գյումրի էր այց նախատեսված։ Բացի այցից նաև Գյումրիում տեղի ունեցավ Ֆրանսիա-Հայաստան բարեկամության համերգ, որի ժամանակ երկեցին ու կատարումներով հանդեսական հայ եւ ֆրանսիացի տարբեր արտիստներ։ Այսինքն հիմա երբ որ խոսում ենք ԵՄ Հայաստան առաջին գագաթնաժողովի մասին, որ բազմիցս նշում ենք առաջին գագաթնաժողովը ինչով էր կարևոր, հա, քանի որ Հայաստան-ԵՄ հարաբերությունների մասին բազմիցս խոսում ենք, նշում ենք դրա կարևորության մասին, առանցքային փուլում գտնվելու մասին եւ այս գագաթնաժողովը իր ֆորմատով առաջինն էր, որ Հայաստանի Հանրապետությունում անցկացվում էր եւ հյուրընկալում էինք ԵՄ կառույցներից հիմնական կառույցների ղեկավարներին եւ այս անգամ ԵՄ Հայաստան գագաթնաժողովը կենտրոնացած էր ավելի շատ երկկողմ հարաբերությունների հետագա զարգացման վրա եւ մոտավորապես կարող ենք նաեւ քննարկել թե ինչ թեմաներին էր առնչվում, հա։ Ոնց արդեն նշեցիր, ճիշտ է, հիմնականում գագաթնաժողովը ուղղված էր երկկողմ հարաբերությունների զարգացմանը ու հարաբերությունների խորացմանը, բայց մի քանի հստակ թեմաներ կային, օրինակ էներգետիկա, տրանսպորտ, թվային կապակցվածության ոլորտներ, որոնց մասին հիմնականում խոսվել է ու դրանց զարգացման մասին են քննարկումներ եղել։ Սրանք անմիջականորեն կապ ունեն իհարկե Հայաստանի տնտեսական զարգացման հետ, բայց տնտեսական զարգացումից բացի շատ կարևոր է խոսել նաև անվտանգային ու տարածաշրջանային բաղադրիչի մասին Հայաստանի, ինչպես գիտենք Հայաստանը գտնվում է ոչ բարենպաստ տարածաշրջանում ու այս մասով մեզ անվտանգության մասով շատ կարևոր էր լսել ԵՄ-ի հետ հարաբերությունների խորացման մասին, ինչը դիտարկվում է որպես խաղաղության ու կայունության կարևոր գործոն ու բաղադրիչ։ Այսինքն Հարավային Կովկասում ընդհանուր տարածաշրջանային տեսանկյունից անվտանգության եւ խաղաղության հարցերին վերաբերող քննարկումները նաեւ կարևոր դեր էին գտել գագաթնաժողովում։ Խոսեցինք անվտանգային միջավայրից, բայց կարևոր է նաեւ խոսել ու քննարկել հետագա քայլերը, որովհետև անվտանգ միջավայրից հետո նաև պլանավորվում է ակտիվ տնտեսական համագործակցություններ եվրոպական պետությունների, Եվրոպական միության ու Հայաստանի հետ կապված, ու կարևոր է նշել, որ շատ կարևոր դիրքում է Հայաստանը գտնվում Եվրոպական միության համար, որովհետև Հայաստանը Եվրոպան Ասիային է կապում ու Հայաստանի միջոցով շատ ակտիվ կապակցվածության ծրագրեր կարող են իրականացվել, սա ասելով նկատի ունենք, որ ավելի լավ ճանապարհներ կարող են կառուցվել, ավելի լավ ենթակառուցվածքների ստեղծում։ Ու այս մասով Եվրոպական հանձնաժողովի նախագահը հենց առանձին հատուկ շեշտադրել էր, որ Եվրոպական միությունը բաց է Հայաստանին աջակցել այս ամբողջ ենթակառուցվածքների կառուցման, ստեղծման ու նախագծման փուլերում։ Այսինքն եթե ամփոփենք ԵՄ Հայաստան առաջին գագաթնաժողովը, հա, այն արտացոլում էր վերջին տարիներին երկկողմ գործընկերության շուրջ ձևավորված զարգացումներ եւ դինամիկան, հա, Եվրոպական միություն եւ Հայաստան այս գործընկերության տեսանկյունից եւ երևի թե նշենք հա գործընկերության մասին անդադ որ խոսում ենք, որ
Յեմ Հայաստան գործընկերությունը հիմնված է Յեմ Հայաստան համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի հիման վրա, որը մեզ հայտնի ավելի շատ SEPA անունով։ SEPA անունով, ինչպես նաեւ 25 թվականին երևի Արսենը նշի նաեւ Կարևոր է նաև նշել, որ համագործակցությունը շարունակվում է 25 թվականի դեկտեմբերին արդեն հաստատված ԵՄ Հայաստան ռազմավարական գործընկերության օրակարգի փաստաթղթի հիման վրա ու կողքի դնելով նաև այս քաղաքական ու փաստաթղթային միտումները ու կոնտեքստը կարող ենք նաև վստահ ասել, որ շատ կարևոր իրադարձություն էր սա Հայաստանի համար, որովհետև շատ եվրոպական մեծ ընկերություններ, բիզնեսմեններ, եվրոպացիներ իմացան նախ Հայաստանի մասին ու ընկալեցին Հայաստանը որպես ապահով պետություն, որպես ճանապարհորդներ, որպես բիզնեսմեններ, ով կարող է ներդրումներ անել Հայաստանում, այսինքն կարևոր էր Հայաստանի շուրջ այս ծավալված ամբողջ զարգացումները, որովհետև ապագայում շատ մեծ ներդրումների աճ կարող է կան։ Այս մասով հարկանշել նաև, որ Հայաստանում ամենամեծ ներդրումներ անող կառույցը հենց ԵՄ-ն է, այսինքն այս գագաթնաժողովը եւս մեկ անգամ նպաստեց նրան, որ ներդրումները աճեն։ Եվ երևի թե նաև արագ անդրադարձ կատարենք քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովին, նաև որը մայիսի 4-ին էր տեղի ունենում, այսինքն միաժամանակ երկու գագաթնաժողովներ էին տեղի ունենում Երևանում։ Դրա մասին մի քիչ խոսենք, քանի որ շատ Եվրոպական միության անդամ երկրների ներկայացուցիչներ, երկրների ղեկավարներ Հայաստանում էին։ Այդ մասով երևի անդրադարձ կատարենք, ովքեր էին հյուրերի ցանկում, քանի որ շատ կարևոր էր հյուրընկալել Հայաստանում այդքան երկրներից ներկայացուցիչներ։ Խոսեցինք միայն Ֆրանսիայի նախագահի մասին, բայց իհարկե Հայաստանին եկել շատ այլ բարձրաստիճան պաշտոնյաներ ու երկրների ներկայացուցիչներ, օրինակ Մեծ Բրիտանիայի, Իտալիայի, Բելգիայի, Չեխիայի վարչապետերը, ԵՄ տարբեր ղեկավարներ, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը ու այստեղ հարկ է նշել, որ առաջին անգամ Հայաստանում էր նաև Կանադայի վարչապետը այս գագաթնաժողովի շրջանակներում, ինչը յուրահատուկ էր, որովհետև սա առաջին անգամն է, որ ոչ ԵՄ երկրի ղեկավար մասնակցում էր եվրոպական գագաթնաժողովի, ու ինչպես գիտենք, Կանադա-Հայաստան-ԵՄ համագործակցությունը նաև մեր նախորդ էպիզոդում նշված ԵՄ առաքելության մասով էր, որ ԵՄ առաքելության շրջանակներում Կանադայից նույնպես ունենք աշխատակիցներ առաքելությունում։ Եվ ինչ է իրենց ներկայացնում այս գագաթնաժողովը, քանի որ ԵՄ Հայաստան գագաթնաժողովի շրջանակներում հասկացանք ԵՄ Հայաստան հարաբերություններն էին առանցքում եւ դրա շուրջ ծավալվող զարգացումները։ Կարծում կարևոր է նաև նշել, հա, ինչի համար է ստեղծվել այս եվրոպական քաղաքական համայնքը, ու եթե կարճ փորձենք կապել, իր հիմնական նպատակը Եվրոպայում, եվրոպական երկրների միջև քաղաքական երկխոսություն ձևավորելն է գլոբալ մարտահրավերներին արձագանքելու ու դիմակայելու համար։ Ու Հայաստանում էլ իր խորագիրը կրում էր արդեն այս 8-րդ համաժողովի իր խորագիրը ուներ որպես ապագան, միասնություն եւ կայունություն Եվրոպայում։ Եվ մի քանի թեմաներ նշենք, որ քննարկվել են գագաթնաժողովի շրջանակներում՝ ժողովրդավարական դիմակայունություն, տարածաշրջանային անվտանգություն, էներգետիկ եւ տնտեսական անվտանգություն, այսինքն թվային եւ տրանսպորտային կապակցվածությունը, այսինքն եթե այսպես նայենք արդի թեմաները եւ այն բոլոր ի պատասխան այն բոլոր մարտահրավերներին, որ բախվում է Եվրոպան այսօր եւ ոչ միայն, այսինքն նաեւ տարածաշրջանային տեսանկյունից, հա, եւ այդ պատճառով էլ կարեւոր է այստեղ նշել համայնքի, քաղաքական համայնքի մասին, որ հարթակ էր ստեղծում համագործակցության եւ երկխոսության եվրոպական երկրների միջև, անկախ նրանից նրանք ԵՄ անդամ պետություններ էին, թե ոչ, հա, որպեսզի միասին դիմակայեն առկա խնդիրներին խաղաղության եւ տարածաշրջանային անվտանգության ոլորտներում։ Այսինքն այս երկու գագաթնաժողովներն էլ շատ կարևոր նշանակություն ունեին թե ԵՄ Հայաստան զարգացման ու հարաբերությունների եւս մեկ անգամ հարաբերությունների մասին խոսելու մեջ եւ թե ընդհանուր, ինչպես արդեն նշեցի, խոսելու եւս մեկ անգամ նշելու այն բոլոր խնդիրները, որոնց որ բախվում ենք ու դրանց պոտենցիալ լուծումների մասին խոսելը, ինչը շատ կարևոր է ու շատ կարևոր նշել եմ, որ այս գագաթնաժողովները հենց տեղի ունեցան Հայաստանում, այդ փաստը եւս մեկ անգամ խոսում է դրա մասին, որ ԵՄ Հայաստան հարաբերությունները շատ լավ ու աճող sense կայուն փուլում են գտնվում։ Ես թվում է անդրադարձան կարևոր կետերին, տարանջատեցին երկու գագաթնաժողովները, որովհետև մի քիչ ինձ թվում է տենց շատ հեշտ էր խառնել, որովհետև միաժամանակ էին տեղի ունենում Երևանում երկուսն է գագաթնաժողովներ, բայց հասկացանք, որ երկու տարբեր գագաթնաժողովներ էին, բայց միաժամանակ երկուսն էլ շատ կարևոր էին Հայաստանի համար եւ
ԵՄ-Հայաստան հարաբերությունների տեսանկյունից։ Ու հույս ունենք, որ հարաբերությունները կշարունակեն նույն տեմպով աճել ու զարգանալ ու ավելի շատ տնտեսական ազդեցություն ունենալ Հայաստանի տնտեսության ու զարգացման մեջ ու կարծում եմ արդեն կարող ենք ամփոփել այս էպիզոդը շնորհակալություն հայտնենք մեր հետևորդներին ու դիտորդներին մեզ հետ լինելու համար ու խնդրենք նրանց բաժանորդագրվել մեր ալիքին ԵՄ-Հայաստան հարաբերությունների ու Հայաստանի քաղաքացիների համար եւ մեր կողմից տրամադրվող շատ այլ տարբեր հնարավորությունների ու ծրագրերի մասին տեղեկացված լինելու համար։ Իմիջիայից եթե կան այնպիսի թեմաներ, որոնց կցանկանաք, որ մենք անդրադարձ կատարենք մեր հետագա թողարկումների ընթացքում, կարող եք մեկնաբանությունների դաշտում գրել եւ մենք մեծ սիրով կքննարկենք եւ կփորձենք դրանք պարզաբանել։ Շնորհակալություն։ Ցտեսություն։ Մինչ հանդիպում։